Հանուն հոր եւ որդու եւ Սուրբ Հոգու, ամեն։ Պարտ մեր Տիրոջը Հիսուս Քրիստոսին, սիրելիներ, դարձյալ մեզ կյանք տալու համար, կյանք պարգևելու համար, մենք ամեն օր տեսնում ենք Աստծո մեծամեծ գործերը, եւ իրականության մեջ Աստվածաշունչը, չգիտեմ ձեր մոտ ինչ տպավորություն է լինում, երբ որ դուք ամեն օր ընթերցում եք, բայց ամեն անգամ ես կարդալուց համոզվում եմ, որ Աստծո խոսքը այսօր էլ ավելի արդիական է, քան երբևիցե, հա, որովհետև երբ որ կարդում ես եւ կարդացածդ շատ խիստ կերպով առնչվում է այսօրվա կյանքի հետ, սիրելիներ, մենք տեսնում ենք, որ այս Սուրբ գիրքը իրոք Աստծո խոսքն է, որ երբեք չի հնանում, այլ ընդհակառակը կյանք է տալիս, ընդհակառակը լույս է մեր ոտքերին, մեր շավիղներին, եւ մենք տեսնում ենք, որ այս Աստծո խոսքը շատ լուրջ բան է, սիրելիներ։ Դրա համար խորհուրդ կտամ, որ դուք էլ ամեն օր կարդաք, կխնդրեմ, որ դուք էլ շատ ուրախ լինեք եւ կարդացածը իրոք փորձենք զուգահեռ տանել այսօրվա կյանքի մեջ, այսօրվա մեր իրավիճակների հետ, եւ տեսնենք մեր կյանքը ինչքանով է Աստծո խոսքի հետ համընկնում, սիրելիներ։ Այսօր միասին պետք է ընթերցենք մի կարճ հատված Ղուկասի ավետարան 12-րդ գլուխ 13-րդ տնից. Հանուն հոր եւ որդու եւ Սուրբ Հոգու, ամեն։ Անմիտ հարուստի առակը։ Ժողովրդի մեջ են մեկը Սավանոր, վարդապետ, ասա եղբորս, որ մեզ ընկած ժառանգությունը ինձ հետ բաժնեցի։ Նա էլ ասեց նրան, մարդ, ով ինձ ձեր վրա դատավոր կամ բաժին անող դրեց, և ավելացրեց, նայեցեք և զգուշացեք ագահությունից, վասնզի մարդու ստացվածքներից ավելանալուց կախված չէ իր կյանքը։ Առակ էլ խոսեց ու ասեց նրանց, հարուստ մի մարդ կար, արտեր առատ բերք տվեցին, և նա մտածում էր ինքն իրեն ու ասում էր, ինչ անեմ, որովհետև տեղ չունեմ, որ իմ բերքերս հավաքեմ, և ասեց, իմ ամբարներս քանդեմ, էլ ավելի մեծը շինեմ, և այնտեղ հավաքեմ իմ բոլոր բերքս ու բարիքս, և իմ անձիս ասեմ, ով անձս, շատ բարիքներ ունես, շատ տարիների համար հավաքած, հանգստացի, կեր, խմի և ուրախ եղիր։ Բայց Աստված ասեց նրան, անմիտ, այս գիշեր հոգիդ քեզանից պիտի պահանջվի, ուստի այն քո պատրաստած բաներդ ում պիտի լինեն։ Այսպես է նա, որ իր անձի համար գանձ է հավաքում, բայց Աստծո չի հարստանալ, Աստծով չի հարստանում, ամեն։ Ղուկաս ավետարանի հետարքիր մի դեպք է պատմում, Հիսուսը երբ որ շրջում էր ժողովրդի մեջից մի քանիսը, ըստ երևույթին եղբայրներ են լինում, տեսնում ենք, մոտենում են Հիսուսին և ասում են, «Վարդապետ, ասա եղբորս, որ մեր ընկած ժառանգությունը ինձ հետ բաժնեցի»։ Հրյաների մեջ այդ ժամանակ շատ կարևոր էր առաջնեկը, շատ կարևոր էր առաջի երեխան, և ունեցվածքը ժառանգությունը կիսելու ժամանակ միշտ առաջինին կրկնակի բաժին էր հասնում։ Մենք որ փոքր էինք, մի բան որ լինում էր, մաման հանկարծ ինչ-որ բան կպահեր, ասում էր, «Վայ, առաջին էս մեծ տղուս, թող առաջին ինքը լինի»։ Եկավ ամուսնության պահը, ախպորս հետ որ խոսում ենք, «Առաջ չասնես ախպորիցդ հանկարծ, մինչև ախպերը չամուսնանա, դու չփորձես բան»։ Բայց հակառակը ստացվեց, ինքը ինձնից շուտ ուզեցավ ամուսնանա, ես էլ որպես առաջնեկ իմ, այսպես ասած, համաձայնությունը տվեցի, ասի, «Մամ ջան, նենց չմտածի, որ ախպերը չի ուզում, եղբայրը երջանիկ լինի, թող ինքը առաջին ամուսնանա, ես ոչինչ, կսպասեմ»։ Տարբեր պատճառներ կարա լինի, բայց տեսնում ենք, որ Հիսուսը հետարքիր ասում, երբ որ մոտենում են, ասում են, «Վարդապետ»։ Բոլոր այդ ժամանակ գիտեն, որ ինքը իրոք բարի վարդապետ է, հիշում եք, մի հարուստ պատանի էլ մոտեցավ, ասեց, «Բարի վարդապետ»։ Եվ Հիսուսը ասեց, «Աստուծատ ոչ մեկ բարի չի, երբ որ դու ինձ բարի ես ասում, ուրեմն պետք է ասածները լսեք»։ Եվ տեսնում ենք, Հիսուսը հետարքիր ձևով է պատասխանում, «Մարդ, ով զիս ձեր վրա դատավոր կամ բաժին անող դրեց»։ Երբեմն մարդիկ կան հասկանում են, ասում են, «Հրնայի, Հիսուսը կոպտեց, այդ ինչ ասեց, արհամարական կարծես թե վերաբերվեց, հա»։ Մարդիկ խնդիրներ ունեն, դժվարություններ, բայց Հիսուսը ինչու չի միջամտում։
Այսօր երբ որ նայում ենք մեր կյանքի մեջ սիրելիներ, մենք տեսնում ենք, որ մեր առօրյան կարծես թե լեցունը ամեն տեսակ կոնֆլիկտներով եւ խնդիրներով։ Եթե վերցնենք ընտանիքը, ընտանիքի մեջ միգուցե երեխան ծնողների հետ խնդիր ունի, կինը ամուսնու հետ կամ հակառակը, ընտանիքները հարևանը հարևանի հետ, գործընկերը գործընկերոջ հետ, գալիս են եկեղեցի, քույրը եղբոր դեմ, եղբայրը եղբոր դեմ, հա՞, տարբեր տեսակի գժտություններ, անհաշտություններ այսօր մեր կյանքից անպակաս են։ Բայց ի՞նչն է հետաքրքիր։ Ես ուզում եմ այս հատվածի համեմատ փորձենք հասկանանք, այսօր կան դժվարություններ, խնդիրներ, անլուծելի հարցեր, ի՞նչ ենք մենք անում։ Ո՞նց ենք մենք ուզում, որ այդ խնդիրները, դժվարությունները լուծվեն, սիրելիներ։ Մի քանի բաներ կա, կոնֆլիկտները, հա, վիճաբանությունները հարթելու համար։ Առաջինը սա է, երբ որ այս երկուսը համաձայնվեն, որ իրոք այդ հարցը լուծվի։ Պատկերացրեք, իմ ու իմ ընկերոջ միջև վիճաբանություն է լինում, ես ուզում եմ, որ այդ հարցը լուծվի, իմ ընկերը չի ուզում, հարցը կարա չլուծվի։ Շատ կարևոր է, ուրեմն, սիրելիներ, լինի դա ընտանիքի մեջ, ընտանիքից դուրս, երկու կողմերն էլ ցանկություն հայտնեն խնդիրը լուծելու համար։ Երկրորդ բանը սա է, որ պատրաստ պետք է լինեն երկու կողմերն էլ գնալ փող զիջումների։ Մեր ընտանիքի մեջ երբեմն հարցեր էր լինում, առաջանում, մինչև հիմա էլ առաջանում է, և մենք, ես ու կինս, երբեմն գժտվում ենք իրար հետ, ոչ թե ծեցում ենք իրար, այլ անհասկացողություն է լինում, սկսում ենք նեղվել, նեղսրտվել իրարից, ինչի սենց, թող սենց լինի և այլն։ Բայց արդյունքում ի՞նչ է լինում, եթե երկուս էլ նեղվում ենք, երկուսս էլ առանձնանում ենք իրանից, հարցը ավելի ծանրանում է գնալով։ Բայց երբ որ երկուսիցս մեկը գնում է ինչ-որ փող զիջման, հանուն ընտանիքը փրկելու, հանուն սերը փրկելու, չգիտեմ, հանուն ընկերությունը փրկելու, հա, մենք տեսնում ենք, որ հարցը լուծում է ստանում։ Երբեմն մենք չենք գնում այդ կոմպրոմիսների, չենք գնում, ընդառաջ քայլ չենք անում և հարցը չի լուծվում։ Բայց ի՞նչ է նշանակում ընդառաջ քայլ անել։ Ենթադրենք, մեղքի հարց գա, ես ասեմ, լավ, աչքս փակեմ, չէ։ Ընդառաջ գնալ նշանակում է ամեն մեկը, յուրաքանչյուր կողմը պատրաստ լինի իր սխալը հասկանալու, ընդունելու և եթե հարկը կա, ներողություն խնդրելու կամ ապաշխարելու, սիրելիներ։ Մենք երբեմն մեր ընտանիքների մեջ, մեր շրջապատի մեջ այս հարցերը չեն լուծում, որովհետև մենք մոռանում ենք այս ձևով վարվել, մենք մոռանում ենք, որ ամեն բանից վեր կա մի հավիտենական բան, որը քիչ հետո կտեսնենք։ Եվ այս երկու եղբայրները վիճում էին նյութական, աշխարհիկ բարիքների, աշխարհիկ ժառանգության համար, և վիճում էին այնպիսի մի հարցի շուրջ, որ ոչ մի հոգևոր արժեք չկար այս բանի մեջ։ Դրա համար է Հիսուսը իրենց ասում, ինչ գործ ունեք, ով մարդ, ով ինձ ձեր վրա դատավոր դրեց։ Երբեմն այսօր նայենք մեր շրջապատի մեջ, հա, շատ մարդիկ Հիսուսի անունը ուզում են շահարկեն իրանց անձնական, նյութական բարիքները ունենալու կամ անձնական շահի համար, սիրելիներ, որը շատ վատ բան է։ Այսօր տեսեք, շատ քաղաքական գործիչներ Աստծո անունն են տալիս, հա, դուք ինձանից լավ գիտեք ովքեր, ինչի համար, որ իրանց անձը բարձրանա, ոչ թե Աստված։ Մենք երբեք չպետք է հոգևոր բաները, Աստծո խոսքը օգտագործենք մեր շահի, մեր փառքի համար։ Հիսուսը այդպես էր վարվում, հիշեք փորձությունը Հիսուսի։ Հիսուսին չարը սատանան եկավ, ասաց, դե ասա, այս քարը թող հաց դառնա և դուք եր։ Հիսուսը ինչ է ասում, գրված է, ոչ միայն հացով կապրի մարդ, այլ Աստծո բերնից ելած ամեն խոսքով։ Հիսուսը այդ քարը կարար ասել հաց դառնա, իր անձի համար լավ է, բայց ինքը Աստծո փառքն էր փնտրում, ինքը չարին հաղթեց Աստծո խոսքով։ Շատ կարևոր է մեր կյանքի մեջ էլ, որ մենք ամեն բանը փորձենք Աստծո փառքի համար անել, սիրելիներ, Աստծո շահը փնտրել։ Ավետարանը մեզ սովորացնում, ասում է, նախ խնդրեք ինչը՝ երկնքի արքայությունը և ներ արդարությունը, և հետո այդ մնացած բաները կտրվի ձեզ։ Հետարքիր այս երկու եղբայրները իրան ժառանգությունը, որ նյութական էր, իրանք ամեն մեկի իրա կողմն էր քաշում, և Հիսուսին ասում է՝ միջամտի։ Դրա համար Հիսուսը իրանց տեսնելով այս բանը, հաջորդ խոսքերից ի՞նչ ենք տեսնում, շարունակելով ասում է՝ նայեցեք, զգուշացեք ագահությունից, որովհետև մարդուս
ստացվածքի ավելանալուց կախված չէ իր կյանքը։ Ուրեմն տեսնում ենք, որ Հիսուսը այս մարդկանց մեջ տեսնում է, որ անձնական իրանց փափագը ոչ թե արդարաբար ժառանգությունը ունենալն էր, այլ ագահությունն էր։ Այսօր մեր ազգի մեջ նայենք, մեր ընտանիքների մեջ նայենք, մեր եկեղեցու մեջ նայենք, ինչքան այս տեսակ երևույթների ենք մենք հանդիպում, ագահություն։ Գիտեք, չէ, հայ եկեղեցին ագահությունը որ մեղքերի մեջ է մտցրել։ Մահացու մեղքերի մեջ ապրեք։ Ագահ մարդը կշտացում չունի։ Առակած գիրքը ինչ է ասում։ Աչքը տեսնելով չի հագենում, ականջը լսելով երբեք չի լցվում։ Ինչքան լսի հակը, լսի ականջը։ Աչքս ինչքան տեսնի, հակը տեսնեմ։ Մի օր մի վարորդի հետ էի խոսում, ասես տենաս այս մարդկանց, այս Երևանը շենքերը ոսկուս դառնա, հանձնենք այս մարդկանց, տենաս կկշտանան։ Ագահությունը շատ վատ բան է։ Մարդը կշտացում չունի, չափ ու սահման չկա։ Չափավորությունը, ժուշկալությունը, հիշում եք ինչն է, Սուրբ Հոգու պտուղն է, սիրելիներ։ Եթե մեր մեջ չկա Սուրբ Հոգու պտուղը, մարդը ոչ մի բանից չի կարա կշտացում ունենա։ Մարդուն այսօր մի փոքր բարիք ես անում, լավություն ես անում, չգիտեմ ինչ որ նվեր ես անում, մարդը ագահ է, այս ինչ ես անում, դու պարտավոր ես ավելին անես։ Երախտագիտության, շնորհակալության զգացումը չկա, բացակայումը։ Աստծո խոսքը ասում է, եթե քչի մեջ դու հավատարիմ չես, շատը քեզ ով կտա։ Մենք այսօր որպես քրիստոնյաներ պետք է սովորենք զգուշ լինել այս ագահությունից, ագահ ամեն առումով, թե հոգևոր, թե ֆիզիկական սիրելիներ։ Մարդը ընկած է խապկանքի մեջ, ամենտեղ վազում է Աստծո խոսք լսի, այս եկեղեցին գնում է անդեղ-ընդեղ, ամբողջ օրը շրջում է, մարդը գիտնական է, խոսքերը լսում է, ուղեղը մեծանում է, կյանքը փոխանում է։ Լավ չի դու մի տեղ գնաս, հաստատվես, աճես, լսես այդ խոսքը, զորանաս, քանզ թե հազար տեղ շրջես, կյանքը չփոխվի։ Աստված խավշին գնում։ Մեր մեջ մարդիկ էին հայտնվեք, մոտենում էին, այս ինչ քրոջ էին, ինչ եղբորը, մի եկեք եղբարակցություն, գնանք էին ինչ տեղը, ու մենք մեր ականջը կախում լսում ենք, ինչի։ Մենք պետք է այդ պահին նտես մարդկանց բռնենք, վերենք ասենք, եղբարակցության ավակներ կամ այս ինչ մարդիկ, այս մարդը եկես, ինչ չի եկես տե Աստծո խոսքի համար։ Եղբարակցություն ամեն մեկն էլ կարա գա, ամեն մեկը տարբեր շարժարիքներով է գալիս, և Աստված է տեսնում ամենքի սիրտը։ Բայց մենք գալով, որն է մեր շարժարիքը, ես գալիս եմ Աստծո խոսքը լսեմ, որ իմ կյանքը փոխվի, թե գալիս եմ տեսնեմ էլ ինչ կարելի է այստեղից տանել։ Իմ սրտին շատ վատ է լինում, երբ որ ինչ-որ մեկը բարիք է անում, ինքը իրա կողմից նվեր է փոխանցում, եղբարակցությանը մի բան, դա կլինի նյութական տեսքով կամ ինչ, մենք կորցնում ենք մեր չափ ու սահման, ագահի նման, այս ինչը տանեմ ինձ, այն ինչ ինձ, այն ինչ, չի կարելի սենց, չի կարելի, շատ տգեղ է, մարդը օգնում է, ես դրած խափում եմ, որ ուրիշի բաժինն էլ ինձ տանեմ, ինչի համար, և մարդիկ անուն են հանում քրիստոնյաներ, ես չեն, նյութականի համար իրար են կրծում, մարդը տարիներով չի գալի քարոզի, մեկ է ականջի պոչով լսում է, ինչ-որ մեկը բան է տալիս, կեկանք, լավ է, բան չունեմ ասելու, բայց վատ է ինչի համար, մեր միտքը, մեր շահը, ոնց որ ես երկու եղբայրներն է, նյութական ժառանգությունն է ինձ պետք, ոչ թե հոգևորը, որը քիչ հետո կտեսնենք ինչ է ասում Աստված։ Ուրեմն ագահությունը շատ, շատ վտանգավոր մեղք է, երբ որ մենք սրա դեմը չառնենք, մեզ կարա կործանման տանի։ Երկրորդ, շատ քրիստոնյաներ մտածում են, որ երբ որ իրանք նյութական բարիքի մեջ են, սա Աստծո օրհնությունն է, ոչ, երբեք մեր նյութական բարիքի շատացումով չենք կարա գնահատենք Աստծո օրհնությունը, սա միշտ հիշենք, ապահոված եմ, փողս կա, տունս կա, լավ է, հագուստս, ուտելիքս, երբեք սա կարա Աստծո օրհնություն չլինի, օրհնությունը այն ժամանակ, երբ որ թե նյութականի մեջ, և թե ոչ նյութականի մեջ, ես Աստծո կամքն եմ փնտրում, Աստծո խոսքի իմ համար առաջնայինը, և ես հոգևոր արժեքների հետևից եմ ընկած։ Որովհետև Աստուն վստահող մարդը հաց կունենա, չի ունենա, ինքը իր հավատքը տիրոջն է երկարում։ Մի քիչ ցուրտ է այսօր, վաղը մի քիչ տաք է, իմ հավատքը առաստված պետքա նույնը մնա։ Ոչ թե որ ես բարիքներ ունեմ, օրհնություն է, այսօր նայեք ինչքան սենց եկեղեցիներ կան։ Եղբայր ջան, քուր ջան, այս եկեղեցում օրհնություն է, այնտեղ տաք է, այնտեղ հանգիստ նստում ենք, այնտեղ ոչ մի բան չեն անում, օրհնությունը հանգիստ նստելով է,
օրդնությունը տակ ու սառը դալիշների մեջը, հա, Երանի ցուրտ տեղը նստենք, մենք երկինք գնանք, հաստե տավ տեղը նստենք, դժող գնանք, սիրելիներ։ Այսօր ինչքան է, այսքան եկեղեցիների բաժանումը, հա, նյութական հողի վրա, հողի համար, մեկը պաշտոնի համար, մեկը չգիտեմ ինչի համար, սենց բաժանումներ ա լինում։ Ու ես այս վերջերս մտածում եմ, լավ, ինչի Տեր Աստված, ինչի աշխարհում այսքան շատ այս բաժանումները եկեղեցիների մեջ եւ այլն։ Եվ գիտեք ինչն էր հետաքրքիրը։ Տերը, որ ասում է, երբ որ այն օրը գա Հակաքրիստոսը, ո՞նց է միաբանելու, ո՞նց է իշխանությունը վերցնելու, շատ պարզ։ Ինչքան մարդկանց արմատներից կտրեն, առանձին մարդիկ լինեն, այնքան առանձին հեշտ է ղեկավարելը, երբ որ այդ մարդամեկը հայտնվի, բոլորը իրանց իշխանությունը տալու են դրան։ Դրա համար շատ կարևոր է մնալ Քրիստոս վեմի վրա հաստատված, սիրելիներ։ Շատ կարևոր է մնալ հավատարիմ հայ առաքելական եկեղեցում, որովհետև մենք գիտենք այս եկեղեցին որպես հայ, Աստված մեզ որ թույլ է տվել ազգի մեջ ծնվենք, մեծանանք, մենք պետք է հավատարիմ լինենք այս եկեղեցուն, իր սրբալույս ավանդություններին, դավանամքին, վարդապետությանը եւ Քրիստոսի ասած օրենքներով ապրենք, սիրելիներ։ Սա է։ Շարունակելով Հիսուսը հետարքիր մի առակ է պատմում։ Առակ էլ խոսեց նրանց ասելով. «Հարուստ մի մարդ կար, արդեր առատ բերք էին տալիս, նա մտածում էր ինքն իրեն և ասում էր. «Ինչ անեմ, վասնզի տեղ չունեմ, որ իմ բերքերս հավաքեմ»։ Եվ ասեց. «Իմ ամբարներս քանդեմ, էլ ավելի մեծը շինեմ, ու այնտեղ ժողվեմ իմ բոլոր բերքս ու բարիքս»։ Եվ իմ անձիս ասեմ, ով անձս, շատ բարիքներ ուներ շատ տարիների համար ժողոված, հանգստացիր, կեր, խմիր և ուրախ եղիր»։ Առաջի հայացքից, որ կարդում ենք, տեսնում ենք ինչ վատապա, մարդու բերքը շատացել է, չէ՞, բա փոքր ամբարի մեջ ո՞նց տեղանի այդ բերքը, կպչանա։ Մարդը ասում է, այո, քանդեմ մեծը սարքեմ։ Գիտեք, երբեք մեղք չի, երբեք սխալ չի, որ մենք ուզում ենք բարեկեցիկ լինենք, մենք ուզում ենք ճիշտ ապրենք, որոշ ապահոված լինենք։ Այս հարուստի սխալը նա էր, որ ինքը մտածեց, ինչ ասում, մտածում է, շատ բերք ունես, շատ տարիների համար, հիմա հանգիստ, կեր խմի քեֆարը։ Մարդը իր հույսը դրել էր իր նյութական բարիքների հարստության վրա, հա, մտածում էր, այդա որ կա, նյութական ամեն ձև ապահովված է, ոչինչ չի լինի։ Բայց հանկարծ լսում է մի ձայն. «Բայց Աստված ասեց նրան. Անմիտ, այս գիշեր հոգիդ քեզանից պիտի պահանջվի, ուստի այն քո պատրաստած բաներդ, որու պիտի լինեն. Այսպես է Անիկա, որ իր անձի համար գանձ է դիզում, բայց Աստծով չի հարստանում»։ Տեսնում ենք, որ այս անմիտ հարուստի թերությունը, սխալը, մեղքը ո՞րն էր, սիրելիներ։ Ինք հետ ամեն գանձեր ունեց վասկները դիզում էր առանց երկնայինի, առանց Աստծո կամքը փնտրելու։ Հարուստ մեկը կար, Հոբեր անունը, հիշում եք, ինքը իր նյութական բարիքներից ինչ է անում, բաժանում էր մարդկանց, բարիք էր անում։ Բայց այս հարուստը տեսնում ենք, ասում է, «Կեր, խմի, անձդ, հանգիստ, քո համար ապրի»։ Մեզ երբեմն թվում է, թե որ մենք որ ապահովում ենք, մենք մեր ձևով կառուցում ենք մեր ապագան, սա ճիշտ է։ Երբեմն կան անիրական սպասումներ։ Մենք երկու եղբայր ենք, մայրս փոքրուց ասաց, որ արդեն պատանի դարձանք, որոշ ինչ-որ աման էր, այն թվերին ինչ-որ աման առնելը տակից էին առնում, շատ դժվար էր, որ մեծացանք, մաման ասում էր, «Բալես, էս կաստուր կան, կներեք, որ օժիտ պտի դնի մեր հետ, դու մենակ իմանաս ես ո՞նց եմ սա առել»։ Ասում եմ, «Ո՞նց, մամա, էս կաստուրկայի համար դու 3 գիշեր հերթեք կանգնել, մենք չենք հասկանում»։ Ասում եմ, «Հենա թափած է խանութում»։ Ասում է, «Տղա ջան, դա հիմա էլ տենց, հիմա էլ ամեն ինչ թափած է, փող չկա, այն ժամանակ էլ փող կար, ապրանք չկա»։ Եվ երբ որ նայեմ, ասում եմ, «Լավ, ինչի համար սա այսպես»։ Եվ մաման ամեն ինչ պատրաստում էր, ինքը իրանով մտածում էր, տղեքս ահա կմեծանան, սենց կլինի, ընենց կլինի, բայց կյանքը լրիվ հակառակը ցույց տվեց։ Իմ մաման կոտրվեց, ինքը սպասումներ ուներ, որը չարդարացավ։ Մենք էլ որպես մարդ, որպես քրիստոնյա սպասումներ ունենք մեր երեխեքից, եկեղեցուց, Աստծուց եւ այլն։ Բայց լավ է, որ այդ սպասումները Աստծո խոսքի համեմատ զուգահեռ ընթանան։ Ոչ թե առանց Աստծո ես կյանքս կառուցեմ, առանց Աստծո ես
Դառնամ լավ մարդ, դառնամ լավ ընտանիք ունենամ, չի կարա լինի այսպես։ Օրերից մի օր կկործանվեն, կխալխլվեն, կընկնեն սիրելիներ։ Եվ այսպես անցան տարիներ, կյանքը փոխվեց, հակառակը դուրս եկավ, իմ մաման չէր կարում հաշտվել այդ մտքի հետ։ Մինչև իր մահանալու օրը, բայց փառք Հիսուսին, որ ինքը այդ ամեն բանից հետո ինքը զղջաց, ապաշխարեց, դարձի եկավ, նոր մահացավ։ Իմ մխիթարությունը սա է, եւ այսրանից դաս եղավ, որ մենք էլ երբեմն մտածում ենք, ակնկալիքներ ունենք, թե ինչպես կարա լինի, բայց մեր բոլոր ակնկալիքները, մեր ապագան, ամեն ինչը մենք Քրիստոսով պետք է կառուցենք, հիշելով, որ նախապատվությունը ես միշտ պետք է տամ Աստծուն եւ հոգեւորին սիրելիներ։ Նյութական արժեքները լավ է, կարևոր է, պետք է անհրաժեշտությունը, բայց դրա հետ մեկտեղ ես պետք է չմոռանամ Աստծո խոսքը։ Դրա հետ մեկտեղ ես չպետք է մոռանամ պատվիրանները, չպետք է մոռանամ քրիստոնեական սկզբունքները, արժեքները, որ իմ կյանքի մեջ ճիշտ կանոններով ապրեմ, սիրելիներ։ Բայց եթե թողնենք ամեն բան մի կողմ, իմ իմացած ձևերով ես սկսեմ հարստանալ, սկսեմ իմ իմացած ձևերով կյանքս կառուցել, օրերից մի օր շատ զարմանալի բան կլսեմ։ Երբեմն մենք մարդկանց ասում ենք անմիտ, սա մարդը մարդուն հասկանում է, բայց վայ են մեկին, ում որ Աստվածը արդեն ասում անմիտ, ու կարա հետո շատ, շատ ուշ լինի։ Երբեմն մենք որպես քրիստոնյաներ քայլեր ենք անում, եվ մենք մեր ձևով կառուցում ենք, ոչինչ, հետո մեղակ ասեմ, ոչինչ, հետո սենց կանեմ, նենց կանեմ, բա որ չլինի, բա որ հենց այդ գիշեր Աստված հայտնվի եւ ասի անմիտ, այսօր հոգիդ քեզանից պիտի առնեմ, ինչ ծրագրեր ես կառուցում, այդ կառուցածները ում ա մնալու, ինչ ա լինելու։ Մարդը փոխանակ առաջնային անհանգստանա իր հոգու փրկության համար, ինքը անհանգստանում ա իր նյութական բարիքների համար։ Մի քաղաք ա լինում, այս քաղաքում անընդհատ մի հոգևորական ա գալիս եւ ավետարան ա քարոզում, եւ ինքը ծանոթ ա լինում այդ քաղաքի ճարտարապետին, ով որ այդ քաղաքը կառուցել է, եւ ամեն անգամ հանդիպելուց ասում ա, «Է, Տեր հայր, հլե նա ինչ գեղեցիկ քաղաք ա, այս տղան ա պատրաստել, նայի, զմայլվի, քո արած գործը որն ա, ոնց վա ցույց տաս, դու ինչ ես անում, ամբողջ օրը գալի ավետարան ես քարոզում, դրանից ինչ օգուտ կա»։ Եվ տարիներ հետո մեծ երկրաշարժ առնում, ամբողջ այս քաղաքը փլվում է, եւ այս ճարտարապետը կանգնած, գլուխը բռնում, ողբում, լացում է, եւ տեսնում է այս հոգևորականը ուրախ, զվարթ, կանգնած, Աստծուն փառք է տալի, ասում է, «Էս ի՞նչ մարդ ես դու, քաղաքը փլվել է, կործանվել է, դու փոխանակ լաց ես, սկաս»։ Ասում է, «Այո, այս քո շինածը տես փլվեց, բայց իմ շինածը հավիտենական է, երկնքում է, այդ մարդկանց հոգիները փրկվեցին փառք Հիսուսին այդ բանի համար»։ Հիմա նույնը մերն է, ինչ օգուտ ես ընտանիք կազմեմ, բայց Աստված չլինի այդ ընտանիքի մեջ։ Ինչ օգուտ ես եկեղեցի գնամ, աղոթեմ, բայց հեչ էլ Աստված չկա, Աստծո հոգին չկա այդ իմ աղոթքների մեջ, իմ գնացած եկեղեցու մեջ, կամ չգիտեմ ինչ։ Ինչ օգուտ, սիրելիներ, Տերը ասում է, ինչ օգուտ ամբողջ աշխարհը շահես, բայց քո հոգին կորցնես։ Մենք չլինենք անմիտ մարդիկ, սիրելիներ, մենք ձգտենք, որ Աստծո խոսքի համեմատ մեր կյանքը կառուցենք, մենք ձգտենք, որ կարողանանք իրոք մեր ամեն քայլի մեջ, ամեն բանի մեջ թույլ տանք, որ Աստծո կամքը կատարվի մեր կյանքում, մեր ընտանիքների մեջ, մեր սրտերի մեջ, սիրելիներ, որպեսզի կարողանանք այս դժվարությունները հաղթարել։ Եվ ի վերջո, եթե ես քրիստոնյա եմ, իմ համար հեղինակություն չի լինելու Աստծո խոսքի իր կամքը, ուրեմն այս ամբողջ քարոզ, այս խոսքը անիմաստ է, ոնց ապրել ես, գնա տենց էլ ապրի։ Բայց եթե ես ցանկություն ունեմ իմ կյանքը Հիսուսի խոսքի վրա կառուցել, ուրեմն պետքա կամք դրսևորեմ, ջանք գործադրեմ, որպեսի Աստծո խոսքը քայլ-քայլ, քիչ-քիչ իմ կյանքի մեջ իրականանա։ Եվ այս վանին մեզ նեցուկ ա կանգնում Սուրբ Հոգի Աստվածը, որովհետև ինքը տեսնում ա մեր շարժառիթները, եթե մաքուր են, անկեղծ, ես կարողանում եմ ինչ անել, հանձնվելով Աստծո ձեռքերի մեջ, Աստված սկսում է իմ կյանքի մեջ ներգործել եւ ինձ ամեն դժվարությունների, փորձությունների մեջ առաջնորդել։ Տիեզերյա գնաց Գագարինը, երբ որ բարձրանում ա վերև, իջնում ա ներքև, ամբողջ լրագրողները հավաքված ասում են, «Հը, պարոն Գագարին, Աստծուն տեսակ»։ Այս Գագարինը պատասխանում ա, «Ոչ մեկի, ոչ մի Աստված էլ չկա, ես չտեսա իրան»։ Մի շատ փոքր աղջիկ էս լրագրողների ոտների մոտից դուրս ա գալիս ընդառաջ, ասում ա, «Պարոն Գագարին,
Իս դուք սրտով մաքուր եք, որ Աստուն տեսնեք։ Ասում է Երանի սրտով մաքուրներին, չէ, որովհետև նրանք Աստուն պիտի տեսնեն։ Ուրեմն շատ կարևոր է, որ մենք սրտով մաքուր լինենք, ձգտենք սրբության կյանքին, ձգտենք Աստծո կյանքը ճիշտ ապրելուն սիրելիներ, որ կարողանա Սուրբ Հոգի Աստվածը ներգործել։ Հակառակ դեպքում մենք մեզ ենք խաբում, հակառակ դեպքում մենք ուղղակի պարապ ինչ որ ժամանցի տեղ ենք գալիս, ժամանակները անցնելու են, գնանու ոչ մի օգուտ չլինի։ Դրա համար եկեք ամեն օր, ամեն անգամ փորձենք Աստծո խոսքով, Աստծո պատվիրաններով ապրենք, իրոք կարդանք Աստծո խոսքը և տեսնենք, թե ինչքան արդիական է Տիրոջ խոսքը և ինչքան զորավոր է մեր կյանքերի մեջ փոփոխություն մտցնելու համար։ Մեր տարեց քույրերից մեկը տարիներ առաջ ինձ մի խոսք ասեց, որ մինչև հիմա հիշում եմ, ասեց, թող քո կարիքը միշտ նյութական լինի, կարիքդ, հա, պակասությունը թող միշտ նյութականի մեջ լինի, բայց հոգևորի մեջ չլինի հանգարց։ Մենք հենց էսի փոխենք, հոգևորը թող մի քիչ պակասի, նյութականն այսօր կարևոր, կկործանվեն, վաղ թե ուշ։ Փորձը դա ցույց տվեց, շատ երիտասարդներ եկան, ուզում ենք ամուսնանանք, ամուսնացան, Աստված նենց արեց ամուսնացան, ընտանիքների մեջ խնդիրներ, դժվարություններ, մարդիկ գնալով պակասեցին, գնալով գործանվան։ Շատ քրիստոնյաներ նախապատվությունը Աստծուն տալով ընտանիք, հոգս, գործ, ավելի առատություն, Աստծուն ժամանակ չունեն, հա, այսօր այդ մարդիկ չկան։ Սա է, եթե մենք Աստծուն համար ժամանակ չունենք, հետո էլ չենք ունենալու, հիշեք։ Չգիտեմ ինչքան, ամեն մեկդ անձնական կյանք ունեք, դուք գիտեք ձեր օրվա ռեժիմը, դուք գիտեք ձեր օրվա ծանրաբեռնվածությունը, օրը չսկսած մտածեք օրվա որ ժամն եք դուք հատկացնելու Աստծուն։ Եթե ամբողջ օրն է չեք հատկացրել, գոնե փորձեք երեկոյան հատկացնեք, եթե երեկոյան չի լինում, գոնե առավոտ շուտ հատկացրեք, ամեն մեկդ ինքներդ պետք է որոշեք։ Մեր հաղորդակցությունը հոգով ու ճշմարտությամբ Տիրոջ հետ, և դուք ինքներդ որոշեք։ Լավ է, որ պարտադիր ժամեր ունենաք աղոթքի ընթերցանության, սա լավ է, եթե չունենք, նորից եմ ասում, ամեն մեկի կյանքը տարբեր է, դուք ընտրեք օրվա որ ժամն եք հատկացնում Տիրոջը, սիրելիներ։ Տերը թող օրհնի ամենքիս իր փառքի անվան համար, ամեն։